Եթե մեկ բառով բնութագրեմ, քաոս է Հայաստանի Հանրապետությունում, քաոս բոլոր առումներով։ Երևի երկրում չկա, աշխարհում չկա այսպիսի մի երկիր, որը կոնկրետ կենտրոնացած լինի հոգևորականների վրա, ոտնատակ տալով ամեն մի սրբություն։ Կրոնը, որ ամբողջ երկրով մեկ բոլոր ազգերը պաշտել են իրենց կրոնը, հիմա տեսնում ենք մի անհավանական բան, որ այս իշխանություն կոչվածը ոտնատակ է տալիս անգամ կրոնը։ Ցավալի երևույթ է այս մեր ազգի համար, որովհետև այս ինչ կատարվում է, այս հոգեբանորեն ազդում է յուրաքանչյուրիս վրա։ Այս կոնկրետ ես այս հոգեվիճակի մեջ կորցրել եմ իմ որդուն, կորցրել եմ Արցախը եւ հիմա կորցնում ենք մեր քրիստոնեությունը, մեր կրոնը։ Չգիտեմ, ամեն դեպքում նորմալ հայի համար սա աննորմալ երևույթ է, քաոս է մեր երկրում տիրում։